Ես ուզում եմ առողջապահության պարտադիր ապահովագրության շուրջ այս քննարկումներին հետևել եք թե ոչ, մտահոգություններ կան, նշվում է, որ մենք դեռ պատրաստ չենք անցում կատարելու այս համակարգին, պարոն Թորոսյան վաղ չէր գնալու այս համակարգին, և 4-6% այդ գանձումը շատերի գնահատմամբ բավականին բարձր է, հաշվի առնելով աշխատավարձային չափը, ենթադրենք 100,000-150,000, որ կադրա 5%-ը բավականին մեծ գումար է լինելու քաղաքացու համար, ինչպես ես կպատասխանեմ, դուք մի քանի հարցեր շոշափեցիք ձեր հարցի մեջ, այսինքն մի հարց չէր, և սկսեմ հենց հերվից, վաղ չէր արդյոք, այդ հարցը Հայաստանի Հանրապետություն տրվում է մոտարապես 90-ականների կեսերից, վաղ չէ արդյոք ներդնել պարտադիր կամ համապարփակ առողջապահական ապահովագրություն, և այդ հարցը տարբեր ժամանակներ ունեցել է տարբեր պատասխաններ, վաղա, որովհետև համակարգը պատրաստ չի, վաղա, որովհետև երկրի հնան դեռ այդքան մեծ չի, մարդաշնչող հնան դեռ այդքան մեծ չի, չկան համապատասխան ֆինանսավորման մեխանիզմներ, որ ճիշտ աշխատի, չկան աջակցող էլեկտրոնային համակարգեր, և դա մոտավորապես կարելի է տարածել ցանկացած համակարգի վրա, որ նոր ներդրվում է, այսինքն այն ներդրվելուց միշտ ինչ-որ բան փոխվում է, և ասել, որ վաղ է, եկեք հետաձգենք ևս 5 տարով, կարծում եմ սխալ է։ Սակայն, անդրադառնալով հիմա մյուս հարցերին ձեր, մենք պետք է պայմանավորվենք մի սկզբունքային հարցի շուրջ։ Մենք ուզում ենք արդյոք, որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, կամ նույնիսկ ոչ քաղաքացիները, ովքեր որ բնակվում և հարկեր են վճարում Հայաստանում, ունենան առողջապահական ծածկույթ։ Եթե մենք ուզում ենք, այդ հարցին պատասխանում ենք այո, ապա դրան աջակցող համակարգերի ներդրման վերաբերյալ մենք կարող ենք բանավիճել 1 տարի, 2 տարի, 10 տարի նույնիսկ, եթե պարզենք, որ այդ 10 տարին անհրաժեշտ ներդրումը անելու համար, բայց սկզբունքը պետք է լինի դա, և թե առողջապահական համաշխարհային հանրույթը, թե մեր երկրի, մեր կառավարության քաղաքացին այն է, որ ընդգրկեն ինչքան հնարավոր է շատ մարդու։ Ավելին ասեմ, այդ համակարգի ներդրման փուլերում, ներդրումը կարող լինել փուլերով նույնիսկ, եթե մենք ունենք 3 միլիոն բնակչություն, կարող է ներդրվի սկզբից 1 միլիոնի համար, հետո ևս 500,000-ի համար, հետո ևս 1 միլիոնի համար, և ծածկենք բոլորին, մենք հիմա էլ ունենք ընդգրկում պետական պատվերի շրջանակներում։ Ինչ վերաբերում է տոկոսին, տոկոսը ընդհանրապես հաշվարկի արդյունք է, որը բխել է անհրաժեշտ գումարի պակասուրտը լրացնելու նպատակից, այսինքն հաշվարկվել է 3 միլիոն մարդու համար ինչքան գումարը անհրաժեշտ, հանվել է այն գումար, որ պետությունը հիմա արդեն տրամադրում է, դու գիտեք, այսօր էլ բյուջեն կառավարության հնիստում հենց հիմա քննարկվում, 109 միլիարդ դրամի չափով մենք բյուջե ունենք, 21-22-ին ավելի շատ կունենանք իհարկե, և այդ հաշվարկված գումարից հանվել է պետական մասնակցությունը, որ իդեպ էլի մնալու է մոտավորապես 45%-ի շրջանակներում, և որպես աղբյուր մնացած միջոցների ներգրավման հաշվարկվել է աշխատող քաղաքացիների համախառն եկամուտի 10%։ Հիմա մեր պետությունը, կառավարությունը, ազգային ժողովը ի վերջո, որտեղ օրենքը ստեղ կընդունվի, եթե ընդունվի, կարող է որոշել, որ մեզ պետք չէ համակարգը։ Բայց ստեղ գալիս է հաջորդ հարցը. Ո՞նց է հոգալու պետությունը այդ քաղաքացի առողջական ծախսերը։ Եթե այնպես, ինչպես հիմա, ես կարծում եմ, դուք բոլորդ գիտեք, հիմա դա ինչպես է տեղի ունենում, նույնիսկ սովորական քաղաքացին, որ ունի նորմալ եկամուտ, 200,000-300,000 դրամ կամ նույնիսկ 500,000 դրամ ամսական, կարող է այնպիսի աղետալի ծախսերի ենթարկվել, օրինակ գլխուղեղի անևրիզմայի վիրահատության կապակցությամբ, որը կարժենա 7-8 միլիոն դրամ։ Հիմա մենք մտածենք, որ այդ քաղաքացու ծախսերը աղետալի չլինեն, երբ որ իրան դա պետք լինի միջամտություն, թե չմտածենք։ Մեր խնդիրը մտածելն է, որ այն քաղաքացիները, ովքեր որ ապրում և աշխատում են Հայաստանում, ունենան պաշտպանվածություն, ֆինանսական պաշտպանվածություն։ Իհարկե դա կբերի նաև որակի բարձացման, ծառայությունների ծավալելի ընդայման, բայց խնդիրը ֆինանսական պաշտպանվածությունն է, սա գիտակցում է դա պատի, իսկ գուցե նրա դեպքումով գիտակցում է ձեր ասացները, իրենք որոշեն, գնան դրան, թե չէ, այդ պարտադիր բաղադրիչը չլինի այս դեպքում։ Տեսեք, հենց հիմա կա կամավոր բժշկական ապահովագրություն, ու ոչ մեկ չի խանգարում որևէ մեկին գնալ այդ ուղղությամբ, բայց մենք ունենք մոտավորապես 100,000-ի չհասնող կամավոր ապահովագրված անձինք, և այդ հարցը
հարցի պատասխանը շատ պարզ է, կարող են գնալ, ոչ մեկ չի խանգարում, սակայն դա համապարփակ բնույթ, ինչպես տեսնում ենք, չի կրում, կամավոր ապահովագրությունը լուծում է տարբեր խնդիրներ, քան համապարփակ ապահովագրությունը, համապարփակ ապահովագրությունը սոցիալական պաշտպանվածության եւ նորից համկրկնող ֆինանսական պաշտպանվածության համակարգա եւ ոչ թե խերախուսանք այն աշխատակցին, որին որ դու ուզում ես կամավորի դեպքում, սրանք տարբեր խնդիրներ լուծող համակարգ է, բայց մի հատ կարևոր հանգամանք կա մեծ թվերի օրենք ընդհանրապես, որը ասում է, որ ինչքան մեծ ես վերցնում ընտրանքը եւ այն մարդկանց խումբը, որին որ տալիս ես այդ ծառայությունը ապահովագրության դեպքում, այնքան պատահական շեղումները իրար չեզոքացնում են։ Ինչա դա նշանակում։ Եթե մենք վերցնենք, օրինակ, ունենք 100,000 հոգի, հիմա գիտեք, ունենք 115,000 սոցփաթեթ, պետական աշխատողները, ուսուցիչները եւ հիմա էլ ուժ աշխատողները, եթե մենք եւս 100,000 հոգի ավելացնենք, դրա գինը լինելու է կրկնակի երրակի անգամ ավելի, քան եթե միավորի մասն է խոսք, եթե ավելացնենք եւս 1,000,000, այսինքն ինչքան շատ մարդ լինի համակարգում, այնքան համակարգ լինելու է ավելի մաչելի, ավելի հասանելի եւ ավելի որակյալ։ Դա չի նշանակում, որ հենց այդպես է կլինի, բայց առնվազն տեսությունը եւ միջազգային փորձը դրա մասին է խոսում։ Պարոն Թորոսյան, տեսեք, համացանցում հատկապես օկտատերին դուր չէր եկել ծրագրավորողներ եւ հաշվապահներ, այդ եթե չեմ ասում լայվում ասած ձեր եզրույթը, որ իրենք դեմ չեն ու խալվում եք լայվում ասած չէր, դա իմ անձնական էջում պարզապես հարց է, որը ընդհանրապես հանրայնացման ենթակա չէ, դա էլ վերադառնանք էթիկայի կողմերին, այն անձանց, ովքեր որ դա շահարկում են, ընդհանրապես իմ ընկերների հետ կիսվելու միջոցեր եւ պարզապես դիտարկում եմ, որ հա մարդիկ կան, որոնք որ դեմ են ու կարծես թե նրանց մեծ մասը կամ հաշվապահ է կամ ծրագրավորող, դրա տակ ենթատեքստ պետք չի որոնք։ Օկեյ, բարձրացած հարցը, ես չավարտեցի հարցը։ Նրանց բարձրացած հարցը հետեւյալն է, օրինակ ինչի պետք է, որ չասեք ծրագրավորող կամ հաշվապահ, ես օրինակ լրագրող, ով բարեխիղճ հարկատու է, օրինակ, վճարեմ այն մարդկանց համար, ովքեր օրինակ այնտեղ շատ օրինակ բերեցին տաքսիստերին, որոնք ընդհանրապես հաճ չեն վճարում կամ ստվերային գործունեություն։ Իսկ դուք օրինակ ձեր վճարած հարկերից դեմ եք, որ տաքսիստների համար ճանապարհներ կառուցվեն, որոնք որ հարկեր չեն վճարում, թե կողմ եք։ Այսինքն եթե դուք դրան այդ հարցին տենց եք մոտենում, եկեք ամեն ինչ վերանայենք։ Դպրոցներ կառուցվեն այն հարկերից, որոնք որ մարդիկ օգտվելու են, բայց հարկ չեն վճարում։ Եվ երկրորդը, ով ասաց, որ հարկ չեն վճարում, կան ուղակի եւ անուղակի հարկեր։ Մենք վճարում ենք ուղակի հարկեր մեր ստացած եկամուտներից, որպես եկամտային հարկ, կազմակերպությունները վճարում են ուղակի հարկեր, շահույթ հարկ իրենց ստացած շահույթից, եւ կան անուղակի հարկեր, ակցիզային հարկ, անվելացված արժեքի հարկ, ցանկացած սպառող Հայաստանի Հանրապետությունում վճարում է հարկ իր գնված ապրանքից եւ իր սպառած ծառայություններից։ Հետեւաբար ասել, որ կա Հայաստանի համայնքում մի մարդ, որ ընդհանրապես հարկ չի վճարում, առնվազն սխալ է, որովհետեւ բոլորը վճարում են հարկեր, կան մարդիկ, որոնք վճարում են իրենց ուղակի եկամուտներից, եւ կան մարդիկ, որոնք վճարում են անուղակիորեն իրենց ստացած թեկուս ստվերային եկամուտներից։ Ես չեմ արդարացնում ստվերային եկամուտները եւ ասում, որ մենք պետք է շարունակենք անհավասարաչափ հարկել անձանց, բայց պետք է առնվազն այդ հանգամանքը ֆիքսենք։ Եվ երկրորդը, իսկ երկիրը մեկն է, բնակչությունը մեկն է, մենք բոլորս ապրում ենք նույն երկրում։ Եթե մենք համարում ենք, որ մենք կկարողանայինք մեր եկամուտները ստանալ, եթե չլինեին այն մարդիկ, ովքեր որ հարկեր չեն վճարում, դա սխալ է, այդպես հնարավոր չի։ Այսինքն մենք որպես հանրույթ գեներացնում ենք բարիք, այդ բարիքը հավասարաչափ չի բաշվում, եւ պետության դերն է նաեւ այդ բարիքի հավասարաչափ բաշման մեջ ունենալ միջամտություն։ Այս կամ այն չափի երկրներ կան շատ ունեն միջամտություն, երկրներ կան քիչ ունեն միջամտություն։ Պարոն նախարար, հիմա դուք, այսինքն այդ առաջարկը դա փոփոխման ենթակա է, թե դուք ընդդելու եք, եւ արդյոք եթե մարդը չի ցանկանում, ինքը չի ուզում պարտադրել մարդուն, ինքը եթե չի ցանկանում, դա ես եմ հարցին պատասխանեցի։ Պարոն նախարար, գիտեք դուք եկեք հերթով էլի։ Բայց Նիկոլ Փաշինյաններ, չէ՞ ասում, 350,000 հոգին ինչի պիտի աշխատի, որ 800,000-ին պահի, այսինքն մենք ինչի պիտի արդեն 700,000 աշխատակից կա, եկեք ֆիքսենք, նույն Նիկոլ Փաշինյանն է ասել, եւ երկրորդը նորից եմ կրկնում, եթե մենք ուզում ենք այնպիսի համակարգ, որը կծասկի բոլորին եւ բոլորը կլինեն պաշտպանված, մենք գնում ենք այդ համակարգում։ Մենք կարող ենք, թե չէ, գետով է ուզում։ Եթե մենք բոլորս ուզում ենք, ո՞նց է։ Մենք բոլորս, մենք դուք բոլորդ ուզում եք ընտրությունների միջոցով իշխանություն ընտրելով եւ ազգային ժողովում այդ հարցերը քննարկելով։ Եվ խնդրում եմ հեգնանքով հարցը չտաք ինձ։ Պարտադրություն գրեք, իսկ այդ գումարը, հա, այդ 6% ասենք վճարեցինք, ո՞նց է որոշվելու, ինքը գնում է բյուջեթ, է գնում է առողջապահության նախարարության ու ինչ-որ սոցիալական խմբի։ Ես մի հատ մեծ
խնդրանք եմ ուզում ձեզ բոլորիդ ասել, ծախսեք մոտ արպես մի 3 ժամ, կարդացեք ամբողջ ռազմավարությունը, հետո եկեք դրա շուրջ խոսենք, որտեղ ձեր տված հարցերից զգացում է, որ դուք ընդհանրեն 6% եք ֆիքսը եւ ուրիշ մանրամասներ չեք կարդացել, այնտեղ ամեն ինչ մանրամասնությամբ գրված է, որպես առաջարկ, թե 6% ուր պետք է հավաքվի, ինչպես պետք է ծախսվի, այդ 6%-ի մեջ ինչա մտնում, 6 կամ X, դա կարա լինի նաեւ 3%, որտեղ այնտեղ նաեւ գրված է, որ եթե պետական բյուջեից հատկացումները մեր առողջապահական բյուջեին աճեն 10%-ով, ապա այդ տոկոսը կնվազի 0.5%-ով, 20%-ով աճելու դեպքում կաճի կնվազի 1%-ով, եւ հետեւաբար այնքան աճելու դեպքում, որ այդ տոկոսի կարիք չէ, տոկոսը կարող է 0%։ Խնդիրը հավելյալ ֆինանսավորումը ապահովելու մեջ է, որը նորից եմ կրկնում, կարող է պարզվի, որ այո, երկիրը պատրաստ չէ, բայց այդ դեպքում այն բոլոր քաղաքացիների համար, ովքեր որ հիմա չունեն առողջապահական ապահովագրություն, հարցերը, թե ինչու պետությունը չի հոգում իրենց կարիքները, կարծում եմ լեգիտիմ չեն լինելու, որտեղ պետությունը փորձում է հաշվել։ Պարոն Թոյսյան, այս հարցերը որ տալիս ենք, նաև տալիս ենք հերոստատիտողների համար, որտեղ իրենք չեն կարդում այդ դա, ես խնդրում եմ, որ դուք կարդաք։ Իմ մյուս ամենք կարդանք, իսկ իմ մյուս հարցը այն մասին է, Նիկոլ Փաշինյանն ասում էր, փող ունենք, չգիտենք որտեղ ծախսենք, այդ փողից չենք կարող առողջապահության ավելի շատ հատկացնել, որ 55,000 դրամ։ Ես անկեղծ ասած նման բան չեմ հիշում, որ հենց ուղիղ տեքստով այդպես ասվի, միգուցե կապիտալ ծախսերի կատարման թերացումների մասի խոսք լինի, իսկ առողջապահական բյուջեն ամեն տարի աճում է, 2 տարի հետո կենսաթոշակառուները ներգրավեն կամ այլ քաղաքացիների խմբեր կամ փաթեթները ընդլայնվեն, երևի տեսել եք, որ վերջի 1.5 տարում դա արդեն տեղի ա ունեցել եւ մեր բյուջեն անախադեպ աճա ունեցել, այսինքն համակարգի ներդրում կամ չներդրումը ոչ բան չի փոխելու մեր գործը։ Բարի Թորոսյան, իսկ կենսաթոշակ հարցակ առանց հեգնանքի իսկապես ուզում եմ հասկանալ։ Դուք ասում եք, որ պետքա հասկանալ մարդիկ ուզում են թե չեն ուզում։ Ո՞նց են դրանք հասկանալ։ Այսինքն եթե այդ քննարկումների արդյունքում, չգիտեմ, ինչ որ հնարավոր է նաև ինչ որ ակցիաներ անեն այս հրայն կապված եւ սա արդյոք։ Ես զարմանալի իհարկե, որ մարդիկ լավ բանի դեմ ակցիա անեն, բայց խնդիր չկա։ Ոնին կենսաթոշակային, հա, հիշեցին, դուք զուգահեռներ տանում եք։ Ձեզ համեմատելու չի կենսաթոշակայինի հետ, որտեղ կենսաթոշակայինը հետաձգված բարիք է, այսպես ասած, եւ հետաձգված է այնքան հեռու, որ երբեմն դու չես պատկերացնում, թե 30 տարի հետո ուր ես լինելու։ Իսկ այս համակարգը ազդում է անմիջապես, հենց սկսվեց հաջորդ օրը։ Հաջորդ օրը եւ բոլորի վրա խտիր, բոլորի այդ թվում 20 տարեկանի, որի 50 տարեկան մայրը կամ հայրը կարող է հիվանդանալ, եւ երկրորդը մենք չի կարող, բոլորը հիվանդանում են, եւ երկրորդը ինչ որ մի փուլում բոլորս հիվանդանում ենք, հարգելի նարեկ, այդ թվում այս պահին աշխատող, իսկ վաղը հնարավոր է չաշխատող քաղաքացիներ, եւ մի բան եմ ուզում ասեմ, միշտ ասում եմ, այդ փողերը հիմա ծախսվում է առողջապահության վրա, հասկանում եք, շատ վատ ձևով է ծախսվում, մարդիկ տներ են ծախում, մեքենաներ են ծախում, վարկ են վերցնում, մենք առաջարկում ենք փողերի հավաքման եւ ծախսման նոր համակարգ։ Մենք անդադ գրում ենք, որ Վրաստանում ստենդափորը մի քանի անգամ էժան է, կան այս պարոն Թորոսյան, նաև օրինակ պահանջել նախարարի հրաժարական եւ ձեր բոլոր միավոր վարակված փոքրիկի գործից նոր տեղեկություն կա թե չէ։ Հայտակնություն ա գնում մանրամասները, եթե կարիք լինի քնչական մարմինները կհայտնեն։ Լավ, զուտ ինֆորմացիոն, ինչ փուլ էր մնաց, այսինքն նախագիծը ինչ ա դրվելու է տարին էս, չէ, երբ է պատրաստվում արդեն, ինքը երբ կներկայացվի, ինչ ժամկետներ կան։ Հասկ հիմա հանրային քննարկման առաջի ամենասաղմնային փուլերից մեկն է, որից հետո հաշվի առնելով կարծիքները, միգուցե նաև մեր գործընկերների կարծիքները որպես ռազմավարություն կընդունվի, ռազմավարության մեջ պարտադիր չէ, որ բոլոր հարցերին պատասխաններ տրվեն, հնարավոր է որոշ հարցեր բացվեն, որտեղ ռազմավարությունը հետևելու է օրենքի մշակում, հետա ենթաօրենսդրական ակտերի մշակում, համակարգերի հիմնում, ու այդ ընթացքում հարցերին պատասխան տալով կամ այդ համակարգը ներդրվի ոնց որ մենք ենք առաջարկում կամ փոխված կամ չի ներդրվի, օրինակ։ Բայց նորից եմ կրկնում, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխել առողջապահությունում, քաղաքացիների ֆինանսական պաշտպանությամբ, որ մարդիկ չասեն ծառայությունները թանկեն եւ ասեն իջեցրեք ծառայությունների գները, որոնք որ չեն կարող իջնել, քանի որ ամեն ինչ թանկ է առողջապահության մեջ, պետք է դրվի համակարգ, որ քաղաքացին չզգա այդ թանկությունը, ըստ խնդիրը դրանում է։ Նույն Վրաստանում, երբ որ ասում եմ Վրաստանում էժանա, օրինակ ռեանիմացիայի 1 օրը մեր մոտ $100 արժի, այնտեղ արժի $500,
Ինչի, բայց այնտեղ քաղաքացին չեն վճարում, որտեղ պետությունը 2.5 անգամ ավելի շատ փող է ծախսում առողջապահության վրա։ Լավ, գնամ այդ մեր օրենքները քննարկենք։ Խոհ հատկացրեց Գյումրիում ծննդատունը կառուցելու, դա միայն մասնավորինը պետք է լինի, թե դա պետական հիմնարկը լինելով ասած, որ մասնավորինը լինելով Սրմաքեշի Սրմաքեշը ընդամենը որպես բարեգործական ծրագիր շենքը կառուցելու է եւ Գյումրու ավստրիական մոլեմանկան հիվանդանոցի որպես մասնաճյուղ աշխատելու է, որը պետական հիմնարկ է։ Ծննդատունն էլ է միանալու դրան, թե միայն Գյումրու ծննդատան մասով անկախ էս այսօրվա հատկացումից process-ներ են ընթանում, որտեղ ֆինանսական վիճակը կրկին վատթարացել է, հավելյալ նորություններ դեպքում կհայտնենք։